Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք մեր աշխատանքը Պոլիտիկայի YouTube-յան ալիքի եթերում։ Այսօր այս ֆորմատով քննարկելու ենք մի կարևոր թեմա, որի մասին վերջին շրջանում հաճախ լսած կլինեք ընդդիմադիր գործիչներից, ինձանից, վերլուծաբաններից, այն է, որ Ադրբեջանը Հայաստանի նկատմամբ ունի պահանջներ, այդ պահանջները ըստ էության Հայաստանի իշխանությունները պարտավորություն են ստանձնել իրագործելու, բայց միևնույն ժամանակ մինչև ընտրությունները նպատակ կա ստեղծելու տպավորություն, որ խաղաղությունը վերջնականապես հաստատված է, Ադրբեջանի հետ մենք այլևս խնդիրներ չունենք, եւ որ ամենակարևորն է, Ադրբեջանը Հայաստանի նկատմամբ չունի պահանջներ։ Բոլոր այս պնդումները կեղծ են, որովհետեւ Ադրբեջանը ունի պահանջներ եւ ինչպես արդեն եթերի ընթացքում կտեսնենք, այդ թվում նաեւ Ալեն Սիմոնյանի խոսքը վերլուծելով ազգային ժողովի նախագահի պաշտոնը զբաղեցնողի, կտեսնենք, որ պատերազմի վտանգը կա, քանի որ կա քաղաքացիական պայմանագիրը եւ Նիկոլ Փաշինյանը որպես Ալիևի կամակատարներ։ Ուրեմն ինչպիսի պահանջներ կան, այսինքն Ադրբեջանը հրապարակային ինչպիսի պահանջների մասին է խոսել։ Առաջին պահանջը Հայաստանի սահմանադրության փոփոխությունն է կամ ավելի շուտ սահմանադրությունից անկախության հռչակագրի հղումը հեռացնելը։ Սա իհարկե սահմանադրության վերաբերյալ գլխավոր պահանջն է, որ հրապարակային հնչել է, բայց ես խորը կասկած ունեմ, որ սահմանադրության մեջ Ադրբեջանի պահանջով վստահաբար այլ փոփոխություններ եւս արվել են, դեռ տեքստը կհրապարակվի, կծանոթանանք, ավելի կոնկրետ գնահատականներ կկարողանանք տալ, բայց մի բան հստակ է, այդ պարտավորությունը ստանձնել է քաղաքացիական պայմանագիրը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, այն է հռչակագրի հղումը հանել սահմանադրությունից։ Տարբեր հարցազրույցներում, եթերներում ես մանրամասնորեն բացատրել եմ, թե ինչպես է դա եղել Ալիևի պահանջով, ինչու ենք մենք դա զիջում համարում, այս առումով կարծում հարցեր չկան, բայց եթե հարցեր լինեն, մեկնաբանություններում կարող եք գրել, եւս մի եթեր կնվիրենք այդ թեմային եւ ավելի մանրամասն կպարզաբանենք ինչի մասին է խոսքը։ Իշխանությունները մի կողմից ստանձնել են պարտավորություն փոխելու սահմանադրությունը, մյուս կողմից ասում են, որ դա Ալիևի պահանջով չեն անում, Ադրբեջանի պահանջով չեն անում, դա ինքներս ենք մտածել, հա, մենք ինքներս ենք ուզում փոխել, հրաժարվել անկախության հռչակագրից, չնայած նախկինում այլ պնդումներ էին անում։ Իհարկե, այս հիմնավորումը ունի հումորային մի զուգահեռում, մի այսպիսի հումոր կար ժամանակին, տղան զինվորական ծառայությունից նամակ է գրում մորը եւ ասում է, որ իր ծառայության ընթացքում որևէ խնդիր չկա, ամեն բան լավ է, միայն իրենց վաշտի տղաները շատ փնթի են, մաքրասեր չեն եւ ինքը ստիպված բոլորի գուլպաները լվանում է։ Հիմա նույն տրամաբանությամբ Նիկոլ Փաշինյանն է Ալիևի պահանջով սահմանադրությունից հանում է անկախության հռչակագիրը, բայց ասում է դա մենք ենք ուզում։ Ոնց որ այդ զինվորը, եթե Նիկոլ Փաշինյանն ու Ալիևը մի վաշտում ծառայեին, Փաշինյանը վստահ կլիներ, որ Ալիևը փնթի է ու դրա համար է ինքը Ալիևի գուլպաները լվանում։ Մյուս պահանջը, որի մասին խոսվեց, եղավ արձագանք, բայց հետո մի ինչ որ պահից Հայաստանի իշխանությունները որոշեցին, որ այդ քննարկումը ընդհանրապես ընտրություններից առաջ վտանգավոր է, ուստի պետք է հրաժարվեն այդ քննարկման մեջ մտնելուց կամ հերքեն այդ իրականություն, ասեն, որ նման բան գոյություն չունի։ Խոսքը մի քանի 100,000, Ադրբեջանի պնդմամբ մոտ 300,000 ադրբեջանցիների բնակեցումն է կամ վերաբնակեցումն է Հայաստանում։ Այդ պահանջը եւս Ադրբեջանի կողմից հնչել է, շարունակում է հնչել, բայց ինչպես արդեն նկատեցինք, իշխանությունները վերցրել են հերքման քաղաքականություն, պնդել, որ չկա նման հարց օրակարգում եւ ավելին հենց այս քննարկման առիթ հանդիսացավ Ալեն Սիմոնյանի հայտարարությունը հանրային հեռուստաընկերության եթերում, որտեղ նա ըստ էության հայտարարեց, որ Ադրբեջանի կողմից էլ չկա նման քննարկում։ Սա արդեն ասացի ընտրություններից առաջ է հերքման քաղաքականությունը վարվում, հիմա ասելու են չկա նման քաղաքականություն, չկա նման օրակարգ, հետո ընտրություններից հետո եթե կարողանան վերարտադրվել, ասելու են դե ժողովուրդ ջան, արդեն ոնց որ փաստի առաջ են կանգնած, պետք է այդ պահանջը կատարենք։ Ինչպես եղավ սահմանադրության
այս փոփոխության դեպքում, եթե հիշում եք, Ալիևը առաջին անգամ այդ հարցը բարձրացրեց 2022 թվականին հրապարակային ելույթով, որին ի պատասխան Հայաստան իշխանություններն ասացին, որ իրենք այդպիսի օրակարգ չունեն, դա քննարկելու հարց չի կարող Հայաստանի սահմանադրության քննարկումը բան լինել, քննարկում լինել Ադրբեջանի հետ այդ թեմայով։ Հետո ինչ ասացին, դե ստիպված ենք փոխելու, արդեն տեքստում այդ փոփոխությունը արված է։ Հիմա որպեսզի մեր քննարկումը ավելի առարկայական շարունակվի, ես խնդրեմ լսենք Ալեն Սիմոնյանից մի հատված ու վերադառնանք։ Ընդդիմությունը կամաց իր թեզերը ընդդեմ ձեզ բյուրեղացնում է եւ բոլորի մոտ այդ թեզը կար, այս քանի օրը մանավանդ Սամվել Կարապետյանը նույնպես կրկնեց, որ դուք պատրաստվում եք 300,000 ադրբեջանցի բերել Հայաստան։ Ինչ վերաբերում է ձեր հարցադրմանը, տեսեք, նախ դե աբսուրդ է, նման խոսակցություն ժամանակին բացել է հարևան երկրի ղեկավարը հայելային առումով, երբ որ խոսակցություններ մեր քաղաքական գործիչները, մեր ներկայացուցիչները սկսեցին խոսալ Ղարաբաղ վերադարձի մասին իրավունքից եւ օգոստոսի 8-ից հետո նման խոսակցություններ չկա։ Բոլոր խոսակցությունները դրանք հայելային արձագանք են ունեցել Ադրբեջանում։ Ես հիմա դժվարանում եմ դրանց մասին խոսել, որովհետեւ դրանք արդեն անցյալում են։ Օգոստոսի 8-ից հետո մեր խոսակցությունները միայն ապագայի առևտրի, սահմանների բացման, համագործակցության եւ այլի մասին է։ Լսեցիք Ալեն Սիմոնյանին, շատ բառացի, շատ ուղիղ ասաց, որ օգոստոսի 8-ից հետո նման հարց չի բարձրացվել Ադրբեջանի կողմից։ Իսկ ես ձեզ կապացուցեմ հակառակը։ Ադրբեջանը ամենաբարձրագույն մակարդակով խոսում է այս թեմայից եւ խոսում է դրա մասին նաեւ օգոստոսի 8-ից հետո Ալիևը ուրեմն վերջերս նախորդ տարվա ավարտին դեկտեմբերի 5-ին Բաքվում տեղի է ունեցել այս խորագրով, մշակութային ժառանգություն եւ վերադարձի իրավունք Հայաստանից արտաքսված ադրբեջանցիների մշակութային ժառանգության վերականգնումը որպես արդարության, հաշտեցման եւ խաղաղության ճանապարհ։ Երրորդ միջազգային համաժողովի մասնակիցներին դիմել է հատուկ ուղերձով, ես հիմա այդ ուղերձի այս թեմայի վերաբերյալ ունեմ նաեւ հոդվածը հրապարակել եմ, կայքում կարող եք ծանոթանալ հոդվածում Ալիևի տեքստից ուղերձից մի հատված կա, հիմա այս ամբողջական ուղերձը կընթերցեմ այս եթերում, հիշեցնեմ օգոստոսի 8-ից 4 ամիս անց տեղի ունեցած այս միջազգային համաժողովում Ալիևը դիմում է հատուկ ուղերձով, որում ասվում է. Կոնֆերանսի հարգելի մասնակիցներ, սրտանց ողջունում եմ ձեզ մշակութային ժառանգություն եւ վերադարձի իրավունք Հայաստանից արտաքսված ադրբեջանցիների մշակութային ժառանգության վերականգնումը որպես արդարության, հաշտեցման եւ խաղաղության ճանապարհ երրորդ միջազգային համաժողովում։ Ադրբեջանցի ժողովուրդը ունենալով պետականության եւ մշակույթի հնագույն պատմություն, վերջին 2 դարերի ընթացքում բազմիցս բախվել է զրկանքների, արտաքսումների եւ ցեղասպանությունների, հայերի վերաբնակեցումից հետո Ադրբեջանի բնիկ հողերում 1905, 1907, 1918-ից 21, 1948-ից 53 թվականներին եւ 1987-ից 91 թվականներին տեղի ունեցած կոտորածների եւ ադրբեջանցիների անօրինական տեղահանությունների հետևանքով 100 հազարավոր մեր հայրենակիցներ լքել են իրենց հայրենիքը եւ ապաստան գտել Ադրբեջանում։ Հայաստանի տարածքում բնակվող ադրբեջանցիների բռնի տեղահանումը լեռնային շրջաններից դեպի ավելի շոգ կլիմայական պայմաններ ունեցող վայրեր, նրանց տարիներով ստեղծած գույքի յուրացումը, նյութական մշակույթի նմուշների գրավումը, ոչնչացումը եւ յուրացումը պատմական փաստեր են, որոնք այսօր ապացուցում են հավաստի փաստաթղթերով։ Հայաստանը պարբերաբար ոչնչացրել է Արևմտյան Ադրբեջանում բնակվող ադրբեջանցիների հարուստ նյութական եւ ոչ նյութական մշակութային ժառանգությունը, նրանց սրբավայրերը, գերեզմանոցները նպատակ ունենալով ջնջել ադրբեջանցի ժողովրդի հետքերը իր տարածքից։ Չափազանց կարևոր է ձեռնարկել անհրաժեշտ քայլեր միջազգային իրավական հարթությունում գնահատելու հայերի կողմից ադրբեջանցիների նկատմամբ իրականացված մարդկության դեմ ուղղված հանցագործությունները եւ այս հարցում ստանալու միջազգային հանրության աջակցությունը։ Այսօր կարևոր է ակտիվացնել ջանքերը ապահովելու Հայաստանից բռնի տեղահանված ադրբեջանցիների վերադարձը,
վերադարձի իրավունքի շրջանակում, որը ամրագրված է մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրում, քաղաքացիական եւ քաղաքական իրավունքների միջազգային դաշնագրում, փախստականների կարգավիճակի մասին կոնվենցիայում եւ այլ կարևոր միջազգային ակտերում, ինչպես նաեւ սկսել մշակութային ժառանգության վերականգնման եւ պաշտպանության գործընթաց միջազգային հանրության, այդ թվում ՄԱԿ-ի մասնագիտացված կառույցների մասնակցությամբ, քանի որ վերադարձի իրավունքը մարդու հիմնարար իրավունքներից է, այս իրավունքի ապահովումը նշանակում է ոչ միայն ֆիզիկական վերադարձ հայրենիք, այլև հասարակության կարևոր հոգևոր ամբողջականության, մշակութային ժառանգության եւ պատմական հիշողության վերականգնում։ Հայաստանում ադրբեջանական մշակութային ժառանգության վերականգնումն ու պաշտպանությունը հանդիսանալով ադրբեջանցի ժողովրդի օրինական պահանջ անհրաժեշտ է համամարտկային արժեքների նկատմամբ հարգանքի ապահովման, թշնամանքի էջը փակելու եւ ժողովուրդների միջև փոխհմբռնում ձեռք բերելու համար։ Արևմտյան Ադրբեջանի համայնքի զուսպ կառուցողական մոտեցումը, որը միավորում է տեղահանություններից եւ կոտորածներից անմիջապես տուժած մարդկանց, նրա բաց լինելը հաշտեցման եւ երկխոսության նկատմամբ գործունեության կառուցումը միջազգային իրավունքի նորմերին համապատասխան, ինչպես նաեւ պետությունների տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության նկատմամբ հարգանքը արժանի են բարձր գնահատականի։ 2025 թվականի օգոստոսի 8-ին Վաշինգտոնում Ամերիկայի Միացյալ Նահանգների միջնորդությամբ Ադրբեջանի եւ Հայաստանի հանդիպումը համատեղ հայտարարության ստորագրումը եւ խաղաղության համաձայնագրի նախագծի նախաստորագրումը ներշնչում են հույս եւ հավատ երկու ժողովուրդների ապագա համակեցության ապահովման վերաբերյալ։ Հավատում ենք, որ Արևմտյան Ադրբեջանի համայնքի խաղաղասեր անդամները կվերադառնան իրենց նախնիների հողերը եւ մեր ժողովուրդների միջև կհաստատվեն բարի դրացիական հարաբերություններ։ Մաղթում եմ հաջողություններ այս ավանդական միջազգային համաժողովի աշխատանքներին, որ արդեն դարձել է միջազգային հարթակ եւ ես եւս մեկ անգամ ընդգծում եմ իմ վստահությունը, որ առաջիկա քննարկումները կնպաստեն մշակութային ժառանգության պաշտպանությանը եւ վերադարձի իրավունքի ընկալմանը, մեր հայրենակիցների անվտանգ, արժանապատիվ եւ խաղաղ վերադարձին հայրենի հողեր եւ կարևոր քայլ կդառնան հաշտեցման եւ խաղաղության ճանապարհին։ Ինչպես տեսակ, Ալիև այս հայտարարությունը կոնկրետ պետական քաղաքականություն է, սա ուղղակի էմոցիա չի, սա ներքին լսարանի համար չի, եւ որ ամենակարևորն է, այս ուղերձը հնչել է օգոստոսի 8-ից մոտ 4 ամիս անց։ Ինչ է սա նշանակում, Ալիևի այստեղ ուղերձը կարելի է հերթով քանդել, կարծում առանձին մի եթեր էլ կունենանք այլ դրվագների մասով, որովհետև տեսեք այստեղ ինչ պահանջ է նաև դրվում, ասում է Ադրբեջանի հոգևոր մշակութային ժառանգության ոչ միայն պաշտպանություն, այլ նաև վերականգնում, սա վերաբերում են մզկիթների կառուցմանը, որի մասին մի քանի անգամ տեղեկատվություն եղավ եւ իշխանությունները ասացին կեղծ տեղեկատվություն է, նման պահանջ կամ քննարկում չկա ադրբեջանական կողմի հետ։ Ինչպես տեսնում եք, առնվազն Ալիևը նման պահանջ դնում է։ Իսկ այս ընթացքը, այս տարիները մեզ ինչ են ցույց տվել։ Ալիևը, եթե որևէ պահանջ դնում է, ի վերջո հասնում է այդ պահանջին։ Բայց եկեք կենտրոնանանք կոնկրետ վերադարձի իրավունքի մասին, հա, այս խոսակցությանը։ Այսինքն, ինչ է ստացվում, որ Ադրբեջանը պետական ամենաբարձր մակարդակով առաջ է տանում միջազգային ընդ որում տարածվածությամբ, ծածկույթով առաջ է տանում ադրբեջանցիների վերադարձի իրավունք։ Այն, որ Հայաստանի իշխանությունները հրաժարվել են Արցախի հայերի վերադարձի իրավունքից, դա չի փրկել Հայաստանը, դա չի փոխել Ադրբեջանի խոսույթը, չի փոխել Ադրբեջանի պետական քաղաքականություն, ինչպես տեսնում եք։ Ես նորից եմ կրկնում, Ալեն Սիմոնյանը ստում է, եթե չի ստում, ուրեմն անտեղյակ է, որովհետև ինչպես լսեցիք, հանրայինի եթերում հայտարարեց, որ օգոստոսի 8-ից հետո վերադարձի մասին հայտարարություններ չեն եղել եւ դե մեղադրում էր հայկական կողմին, ասում էր միշտ Ադրբեջանը հայելային է արձագանքել այդ ամենին։ Հիմա ով է խոսել, որ Ալիևը դրանից է խոսում։ Դուք հնարավոր բոլոր միջոցներով հրաժարվում եք արցախցիների վերադարձի իրավունքից, Ադրբեջանը չի հրաժարվել։ Ավելին, Ադրբեջանը ավելի հեռուն է գնացել եւ միջազգային այնպիսի ներառականություն, մասնակցություն է ապահովել այս թեմային, որ ուղղակի երազել կարելի է։ Ուրեմն հենց Ալեն Սիմոնյանի հարցազրույցի օրը այսպես կոչված
Արևմտյան Ադրբեջանի համայնքը կազմակերպել էր քննարկում, միջազգային քննարկում արևմտյան ադրբեջանցիների վերադարձի իրավունքի նվիրված։ Մինչև այս կոնկրետ անուններին անդրադառնալ, նկատենք Ալիևի ուղերձում մի հատված էլ կար, որ Հայաստանի տարածքները անվանվում էին որպես արևմտյան Ադրբեջան, նկատի ունենալով այն բնակավայրերը, որտեղ ժամանակին ապրել են ադրբեջանցիներ։ Ալիևը եւս Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ անարգալից վերաբերմունք է ցույց տալիս։ Հիմա կանք այս միջազգային քննարկմանը, որը Ալիևի ներողություն, թեպետև ինչ ներողություն, Ալեն Սիմոնյանի հարցազրույցի օրն է եղել։ Էլի դուք կարող եք տեսնել Արևմտյան Ադրբեջան այդ Facebook-յան էջ կա համայնք, այդտեղ կարող եք տեսնել ամենօրյա ռեժիմով միջոցառումներ կան, ուրեմն այս միջազգային քննարկմանը, որը վերաբերվում է ադրբեջանցիների Հայաստան բնակեցմանը, մասնակցել են Ադրբեջանի Միլի Մեջլիսի անդամներ Ռիզվան Նաբիևը եւ Մալահաթ Հասանովան, Վրաստանի խորհրդարանի падգամավոր, նախկին նախագահ Սաակաշվիլիի թիմակից Գիգի Ցերեթելին, Թուրքիայի խորհրդարանի падգամավոր Էրդողանի կուսակից Զեյնեբ Յիլդզը, ԱՄՆ Ալաբամա նահանգի Մոնտգոմերի քաղաքի Օբերն համալսարանի քաղաքագիտության միջազգային քաղաքականության ամբիոնի վարիչ, պրոֆեսոր եւ թոշակառու գեներալ Հայաթ Ալվին, Ավստրիայի Վիեննայի համալսարանի իրավաբանական ֆակուլտետի աշխատանքի եւ եվրոպական իրավունքի ինստիտուտի դոցենտ, իրավաբանական գիտությունների դոկտոր Եգան Մասիմովան, ինչպես նաեւ ՄԱԿ-ի գլոբալ ծրագրերի խորհրդատու եւ հրապարակախոս Էլիֆ Սելչուկը։ Սա արդեն, ինչպես տեսնում եք, մեկ երկրի ներսում քննարկվող թեմա չէ, սա միջազգային օրակարգի վերածվող հարց է։ Այս քննարկմանը մասնակցում են առնվազն մեր 4 հարևան երկրներից 3-ի ներկայացուցիչներ՝ Վրաստանի խորհրդարանի падգամավոր, Թուրքիայի խորհրդարանի падգամավոր եւ Ադրբեջանի խորհրդարանի падգամավորներ։ Սա նաեւ խոսում է այն մասին, որ իշխանությունները մոլորված են կամ կեղծում են, երբ ասում են, թե Թուրքիայի եւ Ադրբեջանի քաղաքականությունը տարբերվում է, որ Թուրքիան չի վարում այնպիսի քաղաքականություն Հայաստանի դեմ, ինչպիսին Ադրբեջանը, կամ որ Ադրբեջանն է խանգարում, որ Թուրքիան բարեկամաբար տրամադրվի մեզ եւ սահմանը բացի։ Սա էլ մի մոլորություն։ Թուրքիայի իշխող կուսակցության ներկայացուցիչը մասնակցում է ադրբեջանցիների Հայաստան վերաբնակեցման թեմայով քննարկմանը։ Այսինքն այս թեման ոչ միայն չի փակվել, այլև դարձել է միջազգային քննարկման առարկա։ Եվ սա շատ կարևոր առանձնահատկություն է այս քննարկման, որովհետև տեսեք, եթե դա լիներ Ադրբեջանի ներսում ինչ-որ ՀԿ-ների բան քննարկում, կարելի էր ինչ-որտեղ, թեպետև չէր կարելի անտեսել, բայց կարելի էր ինչ-որտեղ ասել, որ սա ներքին լսարանի համար է արվում, ինչը ասում են այս իշխանությունները երբեմն։ Երբ սրան մասնակցում են տարբեր պետությունների խորհրդարանի ներկայացուցիչներ, Միացյալ Նահանգներից գիտնական, եվրոպական կառույցների ներկայացուցիչներ, պետությունների ներկայացուցիչներ, ՄԱԿ-ի ներկայացուցիչա, սա արդեն կներեք որևէ ներքին լսարան սպասարկող օրակարգ չէ։ Եթե այդպես էր, եթե որևէ բան չկար, բա ձեր Վիլեն Գաբրելյանը քաղաքացիական պայմանագրից Գարդման հայրենասիրական միության ինչ-որ միություն էին ստեղծել, ինքն էլ դե Բաքվից արտագաղթած հայաստանցի է, չէ։ Այդ թեման որոշ ժամանակ առաջ էիք տանում։ Դե թո հիմա Վիլեն Գաբրելյանը մի քննարկում էլ ինքը կազմակերպի Բաքու վերադառնալու թեմայով։ Կարող է, չի կարող, որովհետև դուք միակողմանի պարտավորություններ եք ստանձնել եւ հիմա խափում եք ժողովրդին, թե թեման չկա, իսկ ինչու եք խափում։ Խափում եք, որովհետև իրականում նման վտանգ կա։ Որովհետև եթե նման վտանգ չկար, ինչու էր Ալեն Սիմոնյանը հանրայինի եթերում խափում, ասում, որ օգոստոսի 8-ից հետո նման քննարկում չկա երկու կողմերից էլ։ Այո, դուք չունեք այդպիսի քննարկում, դուք զիջել եք Հայաստանի, Արցախի բոլոր շահերը, բայց Ադրբեջանը զիջել է իր շահը, ոչ, Ադրբեջանը քննարկում է, ինչպես տեսանք, ամենաբարձր մակարդակով ընդ որում։ Եվ այդ ուղերձը տեղադրված է Ադրբեջանի նախագահի պաշտոնական կայքում։ Սա իրենց քաղաքականությունն է, սա իրենց պետական քաղաքականությունն է։ Այդ կազմակերպությունը, այսպես կոչված արևմտյան ադրբեջանցիների, ամենաբարձր հովանու տակ է գտնվում Ադրբեջանի
եւ ֆինանսավորում է Ադրբեջանի նախագահի աշխատակազմին, սա էլ Հոմամուլը բացահայտել էր։ Սիրելի հայրենակիցներ, ինչ ենք մենք ստանում։ Մենք ստանում ենք մի իրավիճակ, որ սրանք լավ իմանալով, թե Ադրբեջանը ինչ պահանջներ ունի, որ Ադրբեջանը այդ պահանջների հետևից գալու է, ձեզ խաբում են, փորձում են ստեղծել տպավորություն, թե ադրբեջանցիների վերադարձի կամ բնակեցման խնդիր չկա այլևս, ուզում են խաբելով վերարտադրվելուց հետո ասել ժողովուրդ ջան, այն օրակարգը որ կա, դուք դրան ռուսերեն ասած դաբրո եք տվել, հետևաբար մենք գնում ենք այդ օրակարգը կյանքի կոչելու։ Նորից կրկնվեմ, եթե չկա վտանգ, ինչու են խաբում հանրայինի եթերում, ինչու են ստում եւ կեղծում։ Ուրեմն կա վտանգ, իրենք էլ են հասկանում, որ կա այդ վտանգը։ Մի դրվագ էլ որ առանձնացրել եմ այդ եթերից, Ալեն Սիմոնյանն ասում է, որ վերադարձի իրավունքի մասին եւ հայերի եւ ադրբեջանցիների վերադարձի իրավունքի մասին խոսելը պատերազմ ծնող խոսույթ է։ Նման խոսույթ այսօր չկա, եկեք չվերադառնանք այդ խոսակցությանը, ոչ որևիցե, չգիտեմ, ինչ որ 100 հազարավոր ադրբեջանցիների Հայաստանի Հանրապետության որևիցե տարածք վերադառնալու, ոչ էլ մեր վերադառնալու հայ ժողովրդի վերադառնալու իրենց պատմական տարածքներ նման խոսակցություններ չկա, որովհետև Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանը հիմա այդ փուլում չեն գտնվում խոսակցության։ Չի կարող դա լինել, դա պատերազմի սադրանք է, դա պատերազմի օրակարգ սպասարկել է եւ ամենավատ բանն է, որ կարող է լինել։ Ապրես, Ալեն Սիմոնյան, ապրես։ Բա մենք էլ ենք դա ասում։ Ընդդիմությունը այս ընթացքում ասել է, որ պատերազմի թեման փակված չէ, քանի դուք կաք, որովհետև դուք Ադրբեջանի հաղթանակների երաշխավորն եք, երաշխիքն եք, եւ Ադրբեջանը դնելու է այդ թեման, ադրբեջանցիների վերադարձի։ Դուք էլ հասկանալու եք, որ այդ ծանրության տակից դուրս չեք գալու, Ադրբեջանը ձեզ հետ համաձայնեցված պատերազմ է սկսելու, դուք էլ պարտվելու եք, ինչպես արդեն սովորույթ է դարձել, եւ հետո ժողովրդին ասելու եք, սիրելի ժողովուրդ, մենք պարտվել ենք, ստիպված ենք ընդունել 300,000 ադրբեջանցի։ Գալու է այդ օրը, եթե դուք վերընտրվեք։ Մի տարբերակ կա այս ամենի դեմն առնելու, մերժել Նիկոլ Փաշինյանին։ Եթե Նիկոլ Փաշինյանը երբ որ չընտրվեց, Ադրբեջանը հասկանալու է, որ այլևս իր համար Հայաստանի դեմ գործողությունները կարակ կտրելու պես բան չէ, այն էլ տաք դանակով։ Որ Հայաստանը այլևս ունի իր շահերը սպասարկող իշխանություն, եւ քանի որ իր համար չկա այլևս երաշխավորված հաղթանակ, ինքը պետք է իր պահանջներից հետ կանգնի։ Այսօր այսքանը հարգելի հեռուստադիտողներ, կհանդիպենք վաղը։